Կալիֆոռնիայում բռնկվել է եւս մեկ հրդեհ, որը նորանոր քաղաքների բնակիչների է ստիպել հեռանալ իրենց տներից։ Վենտուրայի մարզի հրշեջ ծառայության հաղորդման համաձայն, հրդեհը Սանտա Պաուլա քաղաքի մոտակայքում արդեն այրել է ավելի քան 300 հեկտար տարածք։ Ըստ իշխանություններից ստացված տեղեկությունների, կրակը տարածվում է մեծ արագությամբ։ Ուժեղ կամների պատճառով արագ տարածվող կրակը կուլ է տվել տասնյակ տներ։ Լոս Անջելեսի արվարձանների մեծ մասը այս օրերին գտնվում է ծայրահեղ կարմիր դրոշի նախազգուշացման ներքո։ Հրշեջներին հաջողվել է մարել հանրահայտ Գեթի անվան թանգարանի շուրջը այրվող հրդեհի 40%-ը։ 10%-ի հաջողություն է գրանցվել Ռոնալդ Ռեյգանի անվան նախագահական գրադարանի մոտակայքում այրվող հրդեհը մարելու գործում։ Անցած մի քանի օրերի ընթացքում այս հատվածներից ավելի քան 200,000 մարդ է տարհանվել։ Որոշ հատվածներում մարդիկ սկսել են վերադառնալ։ Հարավային Կալիֆոռնիայի անտառային հրդեհներից հասցված վնասի չափերը դեռևս ճշտված չեն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։